Բնված մարդես դու, ես մի քիչ ավելի շատ ես վերջերս մոտիկից իմացա ու որ դու կարողացար ժամանակ գտնես, շատ բոլորս գնահատում ենք, ուրախ ենք։ Մեր բոլորի կողմից սիրված շատ դոմատիկ խաղի հերոսներից մեկը։ Բագրատ ջան, հանդիպում։ Ես ինչ որ միտեղ, հա, ասենք ջեբս դնեմ հետևի լավ, հա։ Սենց լսվում է, հա, որ ասում եմ, չէ ինձ։ Հա, այս կամերայի հիմար է, դավ։ Հա, այդ մեկն է, ոնց որ թե, չիշն ասաց առավոտը 10-ին եմ սեյվար, այդ ենց երկու ժամ եմ կնել, չգիտեմ, հուսեմ ճիշտ ֆայլ է։ Հետո կգրեմ ու տենց է չգրեցի։ Իսկ ոնց սրամ են առաջիք, հա։ Ելավ, այդ հատուկ չեմ արել, իրականում, բայց ինձ թվաց հետո գրել եմ, բայց չեմ գրել, ոչ հիմա։ Հա, ուրախ եմ, որ դուր եկավ։ Ոնց կողնեմ, աճիշտ տարբեր տեղ է դիսպլեյ։ Հա, երևի ինձ են, չէ, կանգնում։ Ստեղ, հա։ Ուրեմն, այսօր տենց շատ կարճ խոսալու ենք ինչ-որ graphics programming-ի մասին, մի քիչ տարբեր պրոբլեմների, այսօրվա տենդենցների գրաֆիկայի, ու բայց ավելի շատ կապված ծրագրավորման հետ, բայց այդքան շատ կոտ չի ներելու բնականաբար։ Ուրեմն, սկսենք նրանից, որ վիզուալիզացիան, ռենդերը, իրանից ներկայացնում է process ձեր data-ն, ասենք, վերելու monitor-ի screen-ի վրա։ Ամենահասարակ ալգորիթմը ընդհանրապես նկարը գեներացիա անելու դա ray tracing-ն է, որը ի սկզբանե հենց երևի առաջի իդեան է մարդկանց մոտ եղել, որովհետև տենց ուրիշ, այսինքն ամենահասարակ մաթեմատիկական բանն է, որ ասենք էկրանի ամեն պիքսելից թողել ճառագայթներ, տենալ ուր է կպնում, հետո նայել հետո ուր է արտացոլվում եւ այլն։ Հա, բայց դա շատ ծանր խնդիր է, որովհետև էկրանի վրա ասենք կարող լինի 1 միլիոնատ պիքսել ու 1 միլիոնատ պիքսելից ամեն պիքսելից ոչ մենակ մի հատ ռեյա պետք թողել, այլ ասենք հոսքի 8-ատ, 10-ատ, որ նկարը ստաբիլ լինի ժամանակի մեջ, շատ չթրթրա։ Հա, ու հաշվի առնելով լիքը տարբեր ֆակտորներ, որ կարա մտնի մարկերեսի մեջ, ուրիշ ուղղությունից դուս գա ավելի շատ ճառագայթ, դա իրականում բարդ խնդիր է ու real time-ի մեջ հլևոր դեռ չկա այտենց իսկական ray tracing, որը տալիս է ամենաֆոտորեալիստիկ տեսքը։ Ու երևի այտենց մի 30-40 տարի առաջ, առաջի ինչ որ այտենց սիլիկոն գրաֆիկսների սկզբից մարդիկ որոշեցին մի քիչ պարզեցնել ու scanline ալգորիթմեր օգտագործեն, այսինքն ինքը իրանից ներկայացնում է երանգյունի, ասենք, պրոյեկցիան էկրանի վրա, գտնում եք, ասենք, այդ երեք կետը, ամեն վերտեքսը դա, կարելի ասել, այդ կետերն են, որի հետ կարող է լրացուցիչ ինֆորմացիա լինի, օրինակ, գույն կամ տեքստուրային կոորդինատ, հա, բարիցենտրիկ ինտերպոլեյշնով գտնում են այդ երանգյունի մեջի այդ տողերի մեջ ստացած ատրիբուտները ինտերպոլյացիա լինող ու ասենք գույն են լցնում կամ տեքստուրային դնում, այսինքն ցանկացած data կարա լինի այդ vertex-ի մեջ ու ըստ մակերեսի ինքը ինտերպոլյացիա լինի։ Բայց այնակ կան խնդիրներ, այսինքն այն սկզբից առաջացան, որ գոյություն ունի տենց ալգորիթմ sorting-ի, այսինքն եթե ձեր մոտ, չգիտեմ, մի քանի 100 հատ կամ 1000 հատ երանգյուններ են սցենայում, ձեզ պետք է իրանց ճիշտ հերթականությամբ իրար վրա դնել էկրանի վրա։ Այսպես ասած, օրինակ կա բան, նկարիչի ալգորիթմ, painter ալգորիթմ, որը տենց ճիշտ հերթականությամբ պետք է իրար դնել։ Բայց տեսեք, օրինակ այս sense դեպքերում այդ մեխանիզմը չի աշխատի, այսինքն չեք կարող սրանք սորտավորել նենց, որ իրար վրա նստելով ճիշտ ստացվի։
Ու այդ վաղը առաջացավ вообще depth buffer, z buffer-ը մեկ-մեկ ասում, գաղափարը, որտեղ ամեն պիքսելի արժեքի մեջ գրում են իր հեռավորությունը, կարա հակառակ հեռավորությունների կարելի 1-ը բաժանած հեռավորությունի։ Դա ընդհանրապես կարևոր չի, կարևոր նա, որ հաջորդ պիքսելը ռաստերիզացիա անելուց կարելի է որոշել իրան ընդհանրապես պետքա ցույց տալ թե չէ, թե ինքը գտնում է պատի հետևը։ Դա իրականում շատ մեծ խնդիր էր առաջ արագության տեսակետից։ Երևի սա առաջի ֆունկցիան է, որ GPU-ները սկսեցին բան support անել, այսինքն ժամանակին GPU-ները ընդհանրապես ոչ մի բան չէին կարող անել, ասենք ունեին hardware Z buffer, որ ասենք դուք կարաք ուղղակի pixel-ը տակ իրա խորությունով, իսկ ինքը իրան չնկարի, որովհետև ինքը գտնվում է ուրիշ բանի հետևը։ Ըս չաշխատեց, այն կոմապես սխմել։ Ու այդ վաղ GPU-ները սկսեցին զարգանալ, ամեն տարի գուցե CPU-ների շատ ավելի արագ, իրանք իրանցից ներկայացնում են շատ այսպես պրիմիտիվ պրոցեսորների massif, այդ որ ասում են shader պրոցեսորներ, որոնք կարողանում են շատ արագ մաթեմատիկական գործողություններ անել, բայց առանձնապես conditionների, այսինքն հիմնական GPU-ն ինչով է CPU-ից տարբերվում, որ GPU-ն կարա օրինակ 1000-ատ վեկտոր բազմապատկի 1000-ատ մատրիքսի վրա համարյա 2-ատ clock-ում, բայց մի code path-ով։ Դա մարդ պրոցեսորներ ընդհանրապես CIMD են կոչում, այսինքն single instruction multiple data։ Իրանք սիրում են աշխատել մի հատ կոդով, օրինակ որ դուք իրան տվել եք, ու այդ սահ կոդը կիրառել տարբեր offset-ով, տարբեր source ու output data-ի վրա։ Հիմնականում real-time graphic-ի մեջ գրվում է երկու տիպի ծրագիր, որը GPU-ն օգտագործում է՝ vertex shader-ներ ու fragment shader-ներ։ Ինչ այն դա իրանից ներկայացնում։ Հա, ուրեմն vertex shader-ը դա մի հատ մինի ծրագիր է, կարելի իհարկե ահագին մեծ լինի, որը GPU-ի մեջ է upload արվում compile անելուց հետո, կարելի ասել runtime, համարյա թե ձեր խաղը ծրագիրը միանալուց, որը այդ կետերը եռաչափ տարածությունից բերում է էկրանային կոորդինատներ ու իր ատրիբուտների հետ տարբեր մոդիֆիկացիաներ է անում։ Vertex shader-ները կարող են շատ երկար ու ավելի ծանր լինեն, քանի որ իրանք աշխատում են մենակ կոնկրետ այդ vertex-ների վրա։ Իսկ օրինակ fragment shader-ները, իրանք ավելի պետք է իրանք շատ օպտիմիզացիա անել, որովհետև իրանք ամեն պիքսելի համար են կարելի ասել համարը թե աշխատում։ Ես այդ օրինակ ցույց եմ տվել parzaguin ու parzaguin-ից մի քիչ ավելի բարդ երևի vertex shader, որը ուղղակի կետը, այսինքն vertex-ը տրանսֆորմացիանում view space 4x4 մատրիցայով, ունի normal-ներ, որը պետք է մինիմալ լուսավորություն հաշվելու համար, ու output-ը անում GL position, կարելի ասել ռեզերվարած այդ բանով անունով դեպի interpolator, որը հետո ամեն պիքսելի համար կանչում է այս ֆունկցիան, կարելի ասել տենց։ Այս varying-ները դա այնա, որը գալիս է vertex shader-ից որպես interpolation։ Այսինքն դուք ամեն պիքսելի համար ստանում եք ինչ-որ մի հատ արժեք, որ այդ 3 կետից այդ բարիցենտրիկ կոորդինատներով interpolation-ը արած։ Ուրեմն այս շատ պրիմիտիվ shader-ը, որը կարելի ասել են Lambertian լույսը հաշվում, այսինքն n.l ֆունկցիա է մաթեմատիկական, այս երկու shader-ները կիրառելուց, այս vertex shader-ը ու այս fragment shader-ը դուք կստանաք մոտավորապես հենց sense render, այսինքն այն ամենապարզագույն լուսավորությունը per pixel, հա, լույսի աղբյուրը գտնվում այն վերևի մասում։ Հա, մենակ ձեզ մնում է ընդամենը input data ունենալ, այսինքն այս vertex-ների կոորդինատները, իր տոպոլոգիան, triangle-ների եւ այլն։ Հա, մի քիչ ավել տանցելով, այսինքն շոկ փորձել ավելացնելով կստանաք մոտավորապես այս որակի գրաֆիկա, այտենց մի 5 տող ընդեղ կավելացնեք, մի հատ shadow map հաշվող shader կգրվի։ Հա, բայց ինչքան տենում ենք, այսինքն վիզուալ տեսքը շատ այտենց ինչ որ 90-ականների render-ի նման, իրականում այտենց էլ կար, որովհետև որոշակի բարդ հաշվարկներ այն վաղ չէին ձգում ուղակի կոմպերը։ Նույնիսկ եթե սև է սանդուր ստվերից ազատվենք, ասենք մի քիչ ambient լույսը արեստական ավելացնենք, լուսացնենք, ինքը տենց նո թեթևակի ավելի ռեալիստիկ կդառնա, բայց ինքը երբեք չի դառնա այս ձևով, այս սենց։ Այսինքն ինչնա, օրինակ այն փոքր էկրանները ավելի լավ է երևում, այստեղ մի քիչ ինչ-որ գույնը քիչ է։
Հա, սա կարելի ասել այդ global illumination-ի մասին ենք այստեղ խոսում, որտեվ սենց բանկա, եթե լույս ընգնում է ինչ-որ մի մակերեսի վրա, ինքը ավտոմատ դառնում է այդ մակերեսի կետերն էլ են դառնում լույսի աղբյուր։ Հա։ Դա կարելի ասել այդ ժամանակակից ռեալիզմի հիմնական ֆակտորներից է, որը այդ վերջի 10 տարին է կարելի ասել հայտնվել։ Real time-ի մեջ իր approximation-ները կան, բայց հենց իսկական այդպես global illumination չկա կարելի ասել, որովհետև հաշվարկների քանակը խայտարակ մեծ է։ Դուք պատկերացրեք, ասենք մի հատ լույս ունենք, իսկ հիմա ասենք ունենք մի միլիոն հատ լույս արդեն, եթե ոչ ավել։ Պարզ է, դա կարելի ավելի պարզեցնել։ Հա, օրինակ սա ավելի վառ օրինակ է global illumination-ի։ Հիմա օրինակ եթե այդ global illumination-ը, այսինքն այդ secondary bounce-ները անջատենք, այս սենյակը շատ մութ կլինի, ստվերները սև ու կլինի մոտավորապես այն տեսքը, ինչ որ ես ամենասկզբից ցույց տվեցի։ Ես մի հատ պարզ օրինակ օրինակ ցույց տամ, այսինքն baking-ի, կարելի ասել սխալ baking-ի։ Որպեսզի հասկանանք, թե ոնց կարելի է բարդ հաշվարկները արդեն բան անել, պահել, այսինքն օֆլայն հաշվարկով պահել, հետո օգտագործել real-time render-ի համար։ Ես հիմա սա դնում եմ մի հատ ինչ-որ ray tracing-ով հաշվելու, որը շատ դանդաղ պրոցեդուրա է։ Ну, կարելի է մի քիչ օպտիմիզացիա անել, բայց այստեղ այդ համ GI-ը հաշվում, համ glossy reflection-ը, ամեն ինչ V-ray-ով path tracing-ա դրած։ Ինչքան թե ինչպես տեսնում եք, ասենք մոտավորապես շատ երկար ժամանակ պետք կլինի, որ այս նկարը դառնա առանց noise-ի ու ամեն ինչի։ Հիմնականում մեկ-մեկ տևում է դա 1-2 ժամ, որոշ կինոների special effect-երում 10 ժամ կարա տևի կադրի հաշվարկը։ Հիմա տեսեք, պատրաստի ինքը ռեկուրսիվ բան է։ Այստեղ pause-ա լինում է, տալ, կներեք, չէ՞ ոնց որ, չէ՞։ Հա, հա, կներեք։ Ոնց որ այդ update-ը արեց այս պատկերը, հետո ռեկուրսիվ չէ, ինչ ունենք այդ դրա վրա։ Դե դա եկամ ինչ-որ ստաբիլյանը։ Հա, իհարկե։ Դա նրա համար է արած, որպեսի դուք ընթացքում գործանելուց տենակ ինչ է ստացում, եթե չէ cancel տակ, ասենք կեսից, բայց ինքը, հա, ինքը երևի ամեն պիքսելից սկսում է ճառագայթներ թողել։ Իրականում ռեալ աշխարհում լույսից է ճառագայթները առաջ հերթին գալիս, բայց մարդիկ հասկացել են, որ եթե լույսի ճառագայթներով սկսեն հաշվել, այդ վաղ շատ ճառագայթներ նույնիսկ կամերային չի հասնում։ Դա համար back tracing են անում, այսինքն կամերայից ճառագայթները կրակում են, տենում են, եթե ինչ-որ լույսի աղբյուրի հասավ, այդ վաղ ոնց որ հաշվում են, թե ինչ հետը կատարվեց։ Մոտավորապես տենց։ Հա, ուրեմն այս վերջնական հաշված նկարը, եթե վերցնենք այս ուրիշ կադրեր։ Ստոպ է եղել, հա։ Իվարքյան։ Այս վիդեոն առաջ տալ չի լինում, հա, երևի։ Գներեք։ Կոմպի վրա։ Հա, չէ, ուղղակի իզուր տեղը սпасելու ենք, մի հատ սենց բան անենք։ Մհմ։ Չէ, չի լինում։ Չէ, հենա տակը։ Հենա տակը։ Հա, էսա։ Բայց play չի լինում։ Այդ play-ը փոխվել է, ծախսել։ Այս play-ն է, չէ, սա հաջորդ slide-ն է։ Հա, կար։ Ահա, հա, հասա։ Հա։ Հիմա տեսեք, կարելի է այս արդեն այս render արած գեոմետրիան, օրինակ, այս pause-ն ու քիչ կորում, հա, երևի։ Այ, հա, այսինքն։ Տեսեք, render արած շատ բարդ 2 ժամ հաշված նկարը պրոյեկտում ենք երաչափ նույն սեփկայի վրա։ Կարելի ասել շատ սխալ պրիմիտիվ baking ենք անում, բայց տեսեք, օրինակ շարժելուց, եթե շարժում ենք անում, մենք տեսնում ենք, որ լիքը արտեֆակտներ կա, որովհետև այդ նկարի մեջ չկար այն ինֆորմացիան, որը պետք էր որոշ օբյեկտների հետևը, այսինքն ստացվում է ինչ-որ sense մի քիչ սխալ parallax, բայց օրինակ եթե ընդհանրապես 4 pad լիներ, սա կաշխատեր։ Հա, որովհետև օրինակ տեսեք, այստեղ provod-ներ կա, բայց poly վրա էլ է իր texture-ն գտնվում, այն monitor-ները ոնց որ ավելի լավ է երևում։ Ու սա կարելի ասել տենց առաջի պրիմիտիվ, ասենք, bake անելու, այսինքն բարդ հաշվակները պահելու ձևնա, որ ասենք կամերայի inverse projection matrix-ով վերցնել նույն նկարը, դնել նույն գեոմետրիայի վրա։ Մեկ-մեկ տենց անում են, կինոներում էլ են անում, խաղերում, բայց քիչ parallax ունեցող, քիչ պերսպեկտիվա ունեցող սցենաներում։ Հա, ու տեղից առաջանում է մի հատ տենց խնդիր, որ եթե դուք ուզում եք ինչ-որ data, օրինակ texture-ա կամ ինչ-որ պետական ինֆորմացիա օբյեկտի մակերեսի մասին ողել, դուք ստիպված եք երաչափ մակերեսը կիսել ինչ-որ մասերի,
որ ամեն կետը երաճապ օբյեկտիվ ա, ինչ-որ յունիկ տեղ ունենա 2D space-ում։ Դա կարելի ասել սենց շու մկրատով կտրելու, սենց բացելու պրոցեդուրա է, հա, սենց բաներ անելուց հետո իհարկե դուք կարող եք լիքը լուսավորություն, ասենք ինչ-որ տարբեր բարդ հաշվարկներ օֆլայն հաշվեք ժամերով, հետո մտցնեք ձեր խաղի մեջ ու մնացածը հաշվեք real time։ Բայց պետք է հաշվի առնել, որ ամեն ինչը չի հնարավոր դեմից, այսինքն հաշվել։ Օրինակի համար diffuse լուսավորությունը կարելի է, որտեղ ինքը view dependent չի։ Բայց օրինակ reflection-ները կամ refraction-ները դա հնարավոր չի, որտեղ ձեր կամերայի position-ից ինքը փոխվում է, ու նույնիսկ եթե գեոմետրիան ստացիկ է, դուք չեք կարա reflection-ները մտցնեք baking-ի մեջ։ Հա, այս ամեն ինչից ելնելով ուզում եմ մի քանի սենց օրինակներ բերեմ, թե մարդիկ ինչեր են անում համակարգչային գրաֆիկայի մեջ արագություններ ստանալու համար։ Քանի որ միած sense խնդիր կա, օրինակ այն որ ես ցույց տվեցի ray tracing-ը, դա արվում է, ասենք թե 1 ժամ, չէ՞, 1 ժամը 3600 վարկյան է, 3600 վարկյանը, եթե հաշվենք real time գրաֆիկայի հետ համեմատենք, ստացվի որ նո 60 կադր վարկյան, չէ՞, ասենք գցենք բռնենք, որ խաղը պետք է աշխատի, ստացվում է որ real time գրաֆիկան պետք է աշխատի մոտավորապես 200,000 անգամ ավելի արագ, որպեսզի ինտերակտիվ experience-ը ձեր մոտ լինի։ Պարզա, դա արվում է լիքը approximation-ներով, բաներով։ Հա, սա շատ հետաքրքիր կոդ է, որ ես շատ եմ սիրում։ Այս Quake 3-ի մեջ մի հատ ցես բանկա կարմակնա հորինել, բայց պարզած ինքն էլ է ինչ-որ մի տերից թխել, մի երկու կտոր, հա, ինչ-որ ես ցես նյութ կարդացի։ Չէ, կոմենտ ինչ կասկացա, իրա երևի ընկերներից մեկն է թմում գրել, եւ review անող կամ նայող պապարշի։ Հա, ուրեմն սա ցես ասեմ, քարակուսի արմատ հաշվել է, այլ ճիշտ մեկը բաժնած քարակուսի արմատ հաշվել է, վեկտորը նորմալիզացիա անելու համար։ Դա ամենակիրառվող բաներից մեկն է հիմնականում գրաֆիկական հաշվարկների մեջ, որ ուղղությունն է, ուզում եք նորմալ վեկտոր ստանանք, լույս հաշվելու, ամեն ինչի մեջ պետք է գալի։ Ու նույնիսկ նոր համակարգիչները, մանավանդ հին համակարգիչները, ասենք են Pentium 1, 2-ի ժամանակ, քարակուսի արմատը մի 300 տակտ կամ 200 տակտ ժամանակ էր CPU-ից խլում։ Հա, ոչմ տղաները ID software-ում sense մի հատ ձև են մտածել, որը միջամի շատ դժվար է հասկանալ ոնց է դա աշխատում, երբ որ հա ուխի աշխատում, որովհետև տեսեք ինքը վերցնում է bit-ով access-ը ստանում float-ին, ինչ որ մանիպուլյացիաներ, ու դու մի հատ թվիրա բազան պատկում, մի բայից էլ հանում է, միակ բան որ կարելի է հասկանալ, դա այն որ first to second iteration-ներն են, այդ բանը Նյուտոն-Ռաֆսոնի իտերացիաներն է քարակուսի արմատին արժեքը մոտեցնելու համար։ Մենք հա, սրա թեորիան կա, իրական շատ բարդ է անցնել, ես փորձեցի իմը չստացվեց, կեսից միտքը կորավ, հա, բայց սա կարելի ասել տենց hacking-ը FPU-ի վրա, որ դուք ոնց որ իրա բիտերը, քանի որ ինքը էքսպոնենցիալ ձևով է պահում թվերը իրա մեջ, դուք իրա այդ ստրուկտուրան օգտագործում եք ինչ որ խորամանկ հաշվարկներ անելու համար։ Ուզում եմ մի հատ օրինակ բերեմ գրաֆիկական ոնց որ խորամանկության իմ արած բաների օրինակով, պրոստոր մի քիչ պարզ լինի, թե ինչ տեղեր կա, կարելի ասել բզբզելու գրաֆիկայի օպտիմիզացիայի մեջ։ Հա, ցույց տամ color correction-ի հետ կապված մի հատ բան։ Օրինակ տեսեք, ունենք ինչ-որ sense նկար ու ուզում ենք ստանանք sense նկար։ Դու color correction-ը արվում է տարբեր լիքը software-ով, այսինքն նու կարա Photoshop-ով արվի, կարա ինչ-որ այնտեղ DaVinci-ներով, ավելի լուրջ բաներով։ Իմաստը այն է, որ industrial color correction-ի ստանդարտ մեխանիզմներից մեկը այդ 3D լուտն է։ Այսինքն իմաստը այն է, որ դուք ունեք երաչափ գույնային առյուսակ, ու դուք այդ առյուսակը կարող եք անցկացնել տարբեր մոդիֆիկացիաներով, ստանաք ուրիշ առյուսակ ու ոնց որ look-up անեք RGB-ին այդ երաչափ առյուսակի մեջ, հա, ու ստանաք մի գույնը կարեքսայից մյուսը։ Սա սկսեսյո default color correction-ն է, այսինքն ամեն RGB-ին համապատասխանում է իր հենց նույն միավորին։ Այն ինչքան գիտեմ, ինչ որ Kodak պլոնկայի լուտ է։ Հա, ուրեմն մի հատ խնդիր կա, 3D look-up-ը real-time-ի մեջ մի քիչ դանդաղ է, այսինքն քանի որ երաչափ տեքստուրան տես չատ տեղագրավում, համել ինչ որ շատ random access անում data-ի վրա, ու ես մի հատ բան մտածեցի, որ կարելի է իրան split անել, այսինքն layer-ներով կիսել, դա իրականում անում են, որպեսի այս առյուսակը կպցնեն ինչ-որ մի հատ նկարի տակ, հետո տան արտիստին, արտիստը Photoshop-ով ինչ-որ գույները փոխի, ու այս առյուսակով տենան, թե ինքը ինչ մոդիֆիկացիա արել գույների հետ։
բայց համակարգչային գրաֆիկայասպարեզում երկար աշխատելուց ես մի հատ բան էի նկատել, որ կապույտ գույնը մարդը վատ է տեսնում ընդհանրապես, այսինքն մի քանի հատ վիդեո մատերիալ blue channel-ը բացել եմ, տեսել եմ, որ sense լրիվ noise-ա ինչ որ շատ անվորակ վիճակ է, հա, ու հասկացա, որ մարդը ընդհանրապես կապույտ գույնի gradient-ները համարյա չի տարբերում իրարից, մանավանդ վերջնական final output-ի մեջ, ու ես վերցրեցի իրան sense ոնց որ կիսեցի երեք առանցքի ու մի հատ sense բան արեցի, ես վերցրեցի, հա, նայեք, սրանից պետքա ստացվի սա, իրական այն մոնիտորները ավելի լավ է երևում, թե ինչքան գույնային տարբերություն ունի, այսինքն մի քիչ ինչ-որ շատ պրիմիտիվա նայվում, այսինքն արդեն ինչ-որ կինոշնի տեսք ունի, սա ընդհանրապես երաճապ հարուսակի լուքափով է էլի արվում, հիմա տեսեք, կարելի է վերցնել օրինակի համար այդ երաճապ հարուսակը կիսել լեյերների, red-ն ու green-ը, ասենք normal linear interpolation-ով բանան է լուքափ անել, իսկ blue channel-ը անտեսել, այսինքն իրան սենց թրվրալով նայել, ոնց որ ստեղ տեսակ օրինակ կապույտ գույնը սենց տակը բանա, discrete է, այսինքն կապույտը discrete լուքափ անել, այդ վաղ սենց էֆեկտ է ստացվում, նայեք, կարմիրը սենց է ստացվում մեր մոտ red channel-ը, green-ը սենց, իսկ blue-ն սենց, իրականում մարդը սա չի տեսնում վերջնական նկարի մեջ, մանավանդ եթե այս blue channel-ի վրայից մի քիչ noise ավելացնենք, հա, ինքը ավելի քիչ նկատելի կլինի, հա, ու տեսեք այս shader-ի մեջ դա էլ արվում է, ստեղ մի հատ floor ֆունկցիա է օգտագործվում, որը այդ կապույտի հենց lookup-ն է անում, ու եթե նկատեք, տեսեք ես վերևը noise-ը ավելացրեք կապույտ channel-ի մեջ ավելի շատ, քան arrow green, որովհետև կապույտը կարելի է իրականում շատ մեջը շում կամ ձեռնով դնել, մարդու աչքը չի տենում, հիմա նայեք ինչքան է տարբերվում, դուք այս սենսեր, մի քիչ նոյզ ավելացնեն, սա վերջնական նկարն է, դուք ստեղ ոչ մի կապույտի անվորակություն չեք տեսնում, բայց ստեղ օրինակ կարմիրն ու կանաչը համարը 250 գրադացիա կա, իսկ կապույտը ընդհանրապես 16 գրադացիա, ուղղակի ձեռնով, հա, ես դրա հաշվին ոնց որ շատ հին հեռախոսների վրա այդ 3D lookup-ը ստացա, ոնց որ ու ինքը real time աշխատում էր ընդհանրապես 1-2% GPU խլելով, հա, սա կարելի ասել magic texture-ը, ընդհանրապես երբ որ դուք զբաղվեք graphics programming-ով, ձեզ noise շատ հաճախ պետք կլինի, այսինքն հնարավորինս որակով random թվեր, որովհետև GPU-ով random թվեր գեներացիանել համարյա հնարավոր չի, քանի որ ամեն thread-ը, ամեն pixel-ը այդ shader processor-ով աշխատում է առանձին ու հնարավոր չի ինչ-որ sense access ունենալ ու շարունակական random թվեր գեներացիանել, երբ որ բանը fragment shader-ներում կամ post processing-ի shader-ներում ինչ-որ սխալներ եք թույլ տալիս, մոտավորապես sense կարա output լինի, սա օրինակ նույն այդ 3D color transformation-ը մարել, բայց ինչ-որ սխալ բանով, աղյուսակով, ու ինքը sense կարելի ասել տրակում է նկարը, հա, ուզում էի մի հատ sense բան ցանկացել, երևի շատերը գիտեն, գոյություն ունի մի հատ shader toy website, որ եթե դուք ուզում եք ձեր գրաֆիկական ծրագրման կրեատիվը փորձարկեք կամ ինչ-որ հետարքիր բաներ նայեք, կարող եք մտնել shader toy, որտեղ webgl-ով ինքը աշխատող կայք է, որտեղ շատ հարմար է արած, երբ որ դուք կարող եք գրել ընդամենը մի երկու էկրան կամ երկու տող կոդ ու տեսնել միանգամից sense output, հետաքրքիրն այն է, որ ստեղ գեոմետրիա չկա, այսինքն CPU-ից ներս մտնող, ստեղ այսպես ասած full screen quad վիճակն է, այսինքն մի հատ երկու հատ մեծ երանգյուն է ռենդերվում, մի հատ քառանգյուն, ու մնացածը սա GPU-ով է գեներացիա լինում, այսինքն ամեն pixel-ի համար աշխատում է այս երկար կոդը ու ստացվում է այսպես toy output, իրականում սա շատ ծանր է, օրինակ խաղերի մեջ sense բաներ չի կարելի օգտարարել, սա կարելի ասել ray tracing-ը համարյա թե GPU-ով, որովհետև հիմա ասենք ինչ-որ մի հատ 1080 GTX-ի վրա հազիվ թե քաշում էր մենակ այս ջուրը, այսինքն խաղերի մեջ բնականաբար պետք է ամեն ինչը պարզեցնել, որ մնացածն էլ աշխատի, տեսեք ես վերցրեց ինչ-որ speed-ը փոխեցի, միանգամից recompile-արեցի ու result-ը տեսա, այսինքն սա շատ այդպես լավ կրեատիվնի լաբորատորիա է, ինչ որ էքսպերիմենտներ անելու համար, խորհուրդ եմ տալի բոլորին, որ այդպես հավեսին, տեսեք օրինակ բան ֆրակտալի ակտավաները քչացրեցի, ինչ որ միանգամից տեսա այդպես ռեզուլտատ, բայց սա իրականում շատ գենիալնի կոդ է, այսինքն իր մեջ խորանալ աղագին բարդ է, մարդը ինձ թվում է ամիսներով կամ տարիներով է տանջվել այս կոդը գրելու համար, ու ստեղ այդպես լրիվ առողջ contribution է, այսինքն մարդիկ մտում են իրար խորհուրդ են տալիս, ոչ ոք ձեզ չի ասում, որ ստերից կոպի պաս չանեք, ձեր խաղի մեջ չօգտագործեք, այսինքն շատ նենց բարի կարելի ասել մտնոլորդ է ստեղ կատարվում, ինչ ենք փորձում անել մի վարկյան, հա, տեսեք ինչ-որ ֆորմուլայի մեջ վերցեցի մի հատ թիվ փոխեցի,
առանց հասկանալու թե ինչա ու ինչ որ ուրիշ մարկեր է ստացվեց։ Ես C-chop-ի, հա, ալիքների ուժն էր, պարզվում է թե բարձրությունն էր։ Ու կոնստանտներ է define-ն արել, որ հեշտ լինի ինչ-որ մոդիֆիկացիաներ անել, հասել է հետաքրքիր ինչ-որ մի հատ թիվ իմ համար անհասկանալի մեծացրեցի, տեսեք ինչ-որ ուրիշ ինչ-որ ֆակտորա ստացեց։ Հա, սա եւս մեկ օրինակ անվերջ աշխարհ, պրոցեդուրալ, այսինքն էլի ոչ մի source չկա, կարող է մի հատ noise texture-ա կամ եսիմ ինչա մեջը, ու կոդն էլ այդքան մեծ չի, մի քանի edge-ա երևի։ Հա, նո, հենց այդքան է կարճի, մանավանդ շատ խիտ կոդ է։ Հա, ապաստենց դեր 3 հատ shader օգտագործում, այսինքն մեկի render-ը մտնում է մյուսի մեջ, հետո այն մյուսից մտնում է մյուսի մեջ, տենց post processing-ը ինչ որ լրացուցիչ գրած, բայց տեսեք ինքը համարը ոչ մի data չունի, մի հատ noise texture-ա է։ Այսինքն մնացածը սա procedural ֆորմուլաների միջոցով է գեներացիա լինում, շատ-շատ զարմանալի է, օրինակ, sense գիտելիքներ մեկ-մեկ ոնց որ օրինակ իմը պակասում է, որ որոշակի խնդիրներ լուծեմ անալիտիկորեն, այսինքն ինչ որ բան է պետք, ու ոչ թե մտածեմ թե ինչ-որ մի հատ 3D ծրագրից դա import անեմ բանը, այլ մտածեմ թե ոնց կարամ մի երկու տող ֆորմուլայով դա խափեմ, որ դառնա միանգամից ինչ-որ surface։ Օրինակ սա էլ է շատ լուրջ գործ, այստեղ տեսեք դուք մտեք shader.toy.com, այնտեղ կարա այս low կամ hot-ի մեջ տեսնեք ինչեր կա։ Իրականում մեկ-մեկ sense որ իդեաները կորում են, մտնում եմ ինչ-որ բան եմ նայում, ոգևորում եմ, որ մարդիկ այսքան տանջվել են ու կարելի ասել հենց այնց, ուղղակի տենց for fun։ Հա, օրինակ սա ray marching-ը, ահագին բարդ բան է, то есть օրինակ CPU-ը սա կարա ժամեր տևի, ճառագայթը կարելի ասել ոչ թե գնում է կպնում է 4 օբյեկտին, այլ մի քանի step, այսինքն ծխի մեջով անցնում, կարող է 8 step կամ 10 step, այդ ray marching-ը հիմնական դրան ասում, սենց volumetric ծուխ, ամպեր բան ռենդերանելու։ Տեսեք ինչ որ թիվ փոխեցի, ինչ որ sense բան ստացվեց։ Հա, հետարքիր է, sense ինչ որ ինքը սաղ բաղկացածա principi FBM fractal-ներից, որը իրանից ներկայացնում է random noise-երի, կարելի ասել, բան, կոմպոզիցիա տարբեր չափերի։ Այսինքն մեկը միջ մեծ, մեկը միջ փոքր, շատ հեշտ ամպեր է լինում ստանալ։ Հա, այսել տեսեք օթումա ինչ որ բաներ ծնվում։ Չեմ բան փոխեցի։ Ձեր վիդեոկարտի վրա։ Հա, եթե ձեր վիդեոկարտը թույլ լինի, ահագին կկտրվի, հա։ Դե WebGL-ով, հա, shader-ը օգտագործում են ձեր վիդեոկարտը։ Այստեղ, հա, այս ճիշտն ասած չէի տեսել, երեք տեսա, որոշեցի կիսվեմ։ Այստեղ տեսեք նույն WebGL-ով, որ ասենք հիմա մեր զարմանել է այս ոնց է սարկած, սիմուլյացիա արած որոշակի, այսինքն որոշակի, այսինքն GPU-ից եկող data-ն նորից sense loop եղած մտնում է ներս, ու կարելի ասել pixel-ների արժեքի մեջ այն կոդը արած նույնիսկ velocity-ներ, արագություններ, ինչ որ ճնշումներ, ու տեսեք ինչ որ տենց 2.5 D-անոց ֆիզիկա է, mouse-ով շարժում եք, ինքը sense անվերջ իրար հետ խառնվում է, հեղուկները ինչ որ բան է, շարժումներ է լինում, բավականին sense շատ կրեատիվ բաներ են մարդիկ անում։ Բայց օրինակ սա հազիվ էր վիդեոկարտես քաշում, այսինքն ինքը շատ ոչ օպտիմալ է գրած։ Բայց ես օրինակ նման բան վաղուց չէի տեսել, սա sense ինչ որ հետաքրքիր տեսքով։ Այսինքն սա ռեալ սիմուլյացիա է, պատկերացնու եք միլիոնավոր պիքսելներ, միլիոնավոր արժեքներ sense loop-ով պատտվում են GPU-ի ինչ որ shader-ի մեջով, ու velocity-ների advection-ը արվում, այնտեղ կարող է տաքությունը նույնիսկ հաշվում կամ արագություն, ճնշում, ոչմ, շատ հետաքրքիր բան է։ Հա, 15 is the size of the sphere is the radius. Ես վերցրեցի մի հատ բան մոնտաժացի, ես Inigo Quiles, նա շատ կայֆ ճուվակ է, ինքը այդ shader-toy-ի ստեղծողներից է։ Իվարքի մի հատ բան ասեմ, հա։ Ինքը, հա, բավարար չեմ պատրաստել պրեզենտացիայից, կներեք։ Ինքը sense լավ YouTube-ի բլոգ ունի, որտեղ կարելի ասել տենց պոպուլարիզացիա անում գրաֆիկան, ինչ որ բացատրում է թե ինչ ֆորմուլաներ, ինչ կարելի է ստանալ բան, սա ինչ որ shader, հենց իր shader toy-ն է օգտագործում, ինչ որ after effects-ով compositing-ը արել իր ասելով։ Հա, ու ուղղակի ես կտորը շատ երկար էր, ես մոնտաժեցի, սարքեցի մի 3 րոպե, մի հատ ուշադիր նայեք ինչ հավեսով է սա ամեն ինչ անում։ Հեսա 15 is the size of the sphere is the radius, and of course I can make it smaller, I can make it 5 squared, and then if it comes a tiny cube sphere,
or I can make it way bigger, like 20 squared, and then it becomes this big sphere. But I'm going to keep it at 15 for today, because that's kind of the... So we can apply that, and what we are going to do is to take the y component of space, which is a vertical component, and subtract a parabola. That is effectively like pulling the space up in the shape of a parabola. And if I do that, this is what I get. But of course, I need this deformation to be symmetric. I want the left and the right hand, left and right side of the heart to be the same. So we are going to be using the absolute value of x, which means that we don't care if x is negative or positive. We do apply the same deformation in both sides. And that's what we get. Of course, there is this 100 factor here, which we can tweak, because this is not enough of a deformation, so we can make it something like 20 or 15. And 15 looks good. 15 looks a little bit more like a heart. So by adding a 3 units to the original 15 units that defined the radius of the sphere. And that way, we have the heart becoming bigger and smaller smoothly as the sine wave advances over time. So in general, it changes the sine wave gets applied to the different parts of the heart. And that way, you can create something a little bit more organic like that. And I think this is pretty cool. I think I'm happy with it. I'm sorry I wasn't on time for some Valentine's to make the video for that date, but that's fine. If you want to learn more about how to make shapes and colors and animals and whatnot with mathematics, you can visit my website, my Twitter, my Facebook, or even my Patreon. And you can even donate some money there if you want for me to allocate more time to make these videos. Like today, I didn't go to work, so I could make this video. So if I want more of that, anything you can do will help me. Other than that, so thanks for watching for now. Bye. Ահա, այսքանն էր, ճիշտ ասած, հուսով հետաքրքիր էր, մերսի։ Շատ շնորհակալություն Բագրատ ջան, շատ։ Եթե հարցեր կան, հա։ Իդեալական տեղավորվեցի ժամանակի մեջ, եւ եթե ուզում ասեմ հարցեր, եթե կան։ Շնորհակալություն պրեզենտացիայի համար, շատ հետաքրքիր էր։ Կխնդրեի պատմեք մի քիչ այն ծրագրավորման լեզուների ու տեխնոլոգիաների մասին, որոնցով Shadowmatic-ը իրականացել եք, և կխնդրեի պատմեք ամենադժվար քեյսի մասին, որը ունեցել եք այդ ճանապարհին, ու ինչ ճանապարհով եք ուզել այդ քեյսը։ Շնորհակալություն։ Քեյսի մասին մի քիչ դժվար է հիշել, շատ քեյսեր են եղել։ Հա, լավ, սկսեմ առաջի հարցից։ Դա ճիշտ ասած ես քիչ ծրագրավորման լեզու գիտեմ, դրա համար ստիպած հարմարվել եմ այն ինչին գիտեմ։ Shadowmatic-ը 98%-ով C++-ով է գրած, ու կարելի ասել շատ հաճախ գեյմի կոդը ընդհանրապես C++-ը չի, C-ը ուղակի, նայած էլի, որ մասերն է, կարելի ասել, որ C++-ը, քանի որ iOS-ի տակ է արվել, բնականաբար ստիպված եմ 1-2% կոդ գրել Objective-C-ով, որտեղ որոշակի ֆրեյմվորքներ ուղղակի expose արած են, օրինակ համար մետալով աշխատելու համար իր graphics API-ի համար պետք է Objective-C-ով ինչ որ բաներ անեմ, իհարկե դա ամեն ինչ ես wrap եմ արել C++-ի տակ, որտենց nerve-երից չազդի, բայց որտեղ ինչ որ Objective-C-ն շատ ինչ որ զզվելի այդ քարակուսիները sense բան, այդ քարակուսիսկոպ կերպով ոչ մի ահավոր է, էլի։ Մեկ էլ դա բնականաբար նույն ինքս իմ համար ինչ որ մի հատ կիսաժսոնոտ լեզու է ստեղծել սցենաները նկարագրելու համար։ Մեկ էլ դե բնականաբար GPU-ի պրոգրամինգի լեզուներ, OpenGL-ES վերսիաները, այսինքն ավելի թույլ հեռախոսներով GLSL-ը օգտագործվում, այն որ դեմից ցույց տվեց երկու հատ vertex ու fragment shader այդ ֆորմատի, ու C7 վիճակա, էլի, ու Metal-ն էլ ասում են C++11-ա, բայց C++11-ի հետ ոչ մի կապ չունի, որտեղ ոչ մի բան չեք կարող օգտագործել, ոչ template, ոչ մի բան, այսինքն չգիտեմ քեն իրանք ասում որ C++11-ը, ուղղակի C-ա, հա, ինչ որ Հա, հա, C11-ը, հա, լավն է։ C11-ը բան կա, հա։ C89-ը հետո։ Case-ի պահով դենց բարդ հարց եք տալի, չգիտեմ, դենց հա, մի անգամ ինչ որ դենց մի շապատում graphics API-ը պետք էր OpenGL-ից Metal-ի փոխել, իսկ OpenGL-ի ես մասը գրել եմ մի տարում, ու ստիպված մի շապատում Metal-ի մասը գրեցի։ Ոչ մետ ահավոր էր։ Իրականում ես այնտեղ շատ վախեցած էի, որ Apple-ը խնդրել է, իսկ կարող է Metal-ի տակ սարքեք, որ են թազ հեռախոսները լավ աշխատի, ես մտածում եմ, եթե չանեմ, կարող է, չէ, App Store
չթողեն գցեմ կամ featuring չանեն, բայց հիմա որ ասենք, ասեի չէ, չեմ անում, հավես չունեմ, էլի։ Բայց հա, այդ մի շաբաթը ահա որ քեյս էր, որովհետև ես ինչ որ 3 օրը մեկ սկսեցի քնել, 3 օրը 1-2 ժամ, տենց էլի, հա։ Հա, վերջում ինչ որ տես թողերի բորբոքում հիվանդացա, քիչ անում սատկե, բայց խաղը ռիլիզ եղավ վերջը, հա։ Այդ ամենաանդուր քեյսերից մեկն է, մեկը մի բան, հա, մեր կարճ բան պատմեմ, այդ չինական տարերն էին։ Այսինքն, մեզ երբ որ ասեմ որ լոկալիզացիա պետք անել, ես մտածում եմ դե հետո կանեմ, ու հիմա ոնց որ տենց իմ ֆոնտերի engine-ներ գրած, որ բանը, որ ինքը system independent, platform independent լինի, իր մոտ ցանկացած platform-ը նույն ձևի աշխատի, ու երբ որ ես հասկացա որ չիներեն ճապոներեն թարգմանելուց իրանց մոտ մի 30-40 հատ hieroglyph կա, ու այդ սաղ տեքստուրաները եթե տենց պահեի, դաժե լավ կոմպրեսի արեց, խաղից մեծ կլիներ երևի։ Հա, ու իմոտ սենց բան էր, ինչ որ չէի հասկանում այդ հարցը ոնց ավելի լուծել։ Վիտոգի պարզես միած սենց հասարակ ձև կա, որ game developer-ները տասնյակ տարիներով աշխատում են։ Միած փոքր ծրագիր եք գրում, որ ուղղակի ձեր սաղ տեքստը անալայզ անի ու պարզումա նույնիսկ երկար help-երով ու tutorial-ներով խաղերի մեջ, ասենք կարող ընդհանրապես 1000-ը չինական սիմվոլ օգտագործվի։ Այսինքն այնտեղ շատ է կրկնվում ավանում։ Այն մնացած 29000 սիմվոլներ իրանք շատ հազվադեպ են, բայց երբ որ դուք նոր նախադասություն օգտար ավելացնեք, կարող մի հատը այն 40000-ից էլի հայտնվի այնտեղ։ Դա համար տենց կարելի է միշտ ոնց որ ստուգել տեքստը, տենալ ինչն է օգտագործում։ Հա, հետո որ հիշեմ, ձեզ անձամբ կպատմեմ, որ իրական շատ վատ բաներ էլ եղել, բայց ես չեմ հիշում։ Երևի տենց ինչ որ պաշտպանողական ինստինկտ է մտած, հա։ Էլի հարցեր կան։ Եկի Իսկ ոնց հասկանում եմ, դուք ձեր engine-ն եք ստեղծել, որպես շատ օտոմատիկ դեվոպմենտ։ Հա, այդ տենց ստացվեց, կարելի ասել, շեդոմատիկից engine-ից շեդոմատիկը ծնվեց իրականում։ Այսինքն ես ուղղակի տենց մի քիչ ավելի շատ որպես հոբի սիրում էի engine-ներ գրել, ինչ որ graphics render-ներ վերջի 15 տարվա ընթացքում։ Առաջ ուզում էի ինչ որ PC-ի տակ մի հատ ինչ որ լուրջ պրոյեկտ անեմ, բայց հասկացանք, որ մեր ռեսուրսները չէր հերիքում, որովհետև նույնիսկ այդ 2005-6 թվականին Հայաստանում մասնագետների քանակը շատ ավելի քիչ էր, քան հիմա, այսինքն նույնիսկ նոր մոդելավոր կամ տեքստուրա սարքող էր հնարավոր չէր գտնել, իսկ հա այտենց մեծ պրոյեկտներից մենք մի քիչ հրաժարվեցինք ու ես որոշեցի իմ PC-ի տակ գրած graphics engine-ը փորձեմ port անեմ mobile-ների, տեսնեմ ընդհանրապես ինչ կարելի անել, ու իմոտ ինչ որ պատահական շատ բարձր որակի գրաֆիկա ստացեց, այսինքն այն վաղ հիշում եմ մոտ iPhone 3GS-ը թե 4-ը հանոր էին ինչ որ դուրս գալի, ու այդ iPhone 3GS-ի վրա ինչ որ sense թույն որակի ստվերներ ստացա, տենց soft, ոնց որ հիմա շեդոմատիկի մեջ է, ու հասկացա ինքը տենց console level-ի համարա որակա ստացվում, ու հիշում եմ էլ այդ պահը, երբ որ իմ գործընկերոջը Արարամյանի մոտ գնացի, ու տենց ասեցի, լսի ինչ որ թույն ստվերների որակ եմ ստացի, ինչ խաղ կարելի է սարքել, բան որ տենց ստվերները ակտուալ լինի։ Հա ու տենց հենց օթում այդ իդեան տենց ծնվեց, այսինքն շեդոմետիկը դա իմ համար graphics demo էր, իմ գրած engine-ի փորձերանը, որով տենց դարավ խաղ։ Ոչմ, ուղղակի առաջի դելայնը մի ամիս էր, հետո դարավ 3 տարի, երբ որ խաղ սկսեց դառնալ, էլի։ Մի հարցեց ամ, իսկ նորանջ for it's more at engine open source-ը, console engine-ը։ Հա, դա հնարավոր է, բայց թիմը պետք է մեծացնել, այսինքն հնարավոր չի սուպորտ անել։ Օրինակ ես վերջերս ահագին լուրջ դեվելոպերներ ինձից խնդրել էին իմ engine-ը մի հատ բան անելու համար իրանց mobile խաղի մեջ։ Ես ի ժողովուրդ ես չեմ կարա տամ, որովհետև դուք ուղղակի կոդից բան չեք հասկանա։ Այնտեղ ասենք կոմենտները ամեն, չգիտեմ, 100 edge-ա մի հատ կոմենտ դրած, այսինքն արագի մեջ է լիքը բաներ արվել վերջի մի քանի տարի մեջ, այսինքն սուպորտի խնդիր կա, մարդիկ պետք է լինեն, որ բան անեն, օգնեն, դոկումենտացիա անեն, չպետքական մասերը ջնջեն։ Ոչ, մետ կարող եմ 5 տարի հետո կամ 10, չգիտեմ ոնց կստացվի։ Հա, մերսի։ Շատ շնորհակալություն Բագրատ ջան, եկեք մի անգամ էլ եւս ծախանանք։ Ձեր